Այս դասնյութում մենք միասին կկlucենք ուղի հավասարման հետ կապված մի քանի վարժություններ։ Ահա առաջինը։ Ինչի է հավասար y = -4x - 3 ուղի թեկությունը։ Այսինքն մենք ունենք մի ուղի, հավասարում, որի հավասարումը տրված է հետևյալ տեսքով՝ y = -4x - 3։ Մենք արդեն ունենք այս հավասարումը y հավասար = mx + b տեսքով։ Ահա երբ ուղի հավասարումը տրված է նման տեսքով, մենք գիտենք, որ m-ը ծույց է տալիս այդ ուղի թեքությունը թեքություն իսկ b-ն է ծույց է տալիս y հատումը y հատում այսինքն y առանցքի հետ հատման q-ի y կոորդինատը հիմա տրված ուղիի հավասարումից եկեք բարձենք թե որն է այդ ուղիի թեքությունը մենք պետք է գտնենք x-ի գործակիցը այս օրինակում x-ի գործակիցը -4-ն է նշանակում է այս ուղի թեկությունը թեկությունը որը պայմանականորեն նշանակում եք m-ով հավասար է -4-ի ապսենք հաջորդ քննություն Ահա այստեղ մենք ունենք y-ը հավասար է -3x - 2 ֆունկցիան եւ պետք է գտնենք դրա եւ y-առանձքի հետ հատման կետը Ուրեմն մենք ունենք y-ը հավասար է mx * b տեսքով հավասարում եւ պետք է բացենք y առանցքի հետ հատման կետը ինչպես նախորդ օրինակում արդեն նշեցի ահա այսպես են ցույց է տալիս y հատումը այսինքն y առանցքի հետ հատման կետի y կոորդինատը ահա y հատում իսկ ահա այս օրինակում տեսեք մենք ունենք y = -3x ահա սա հավասար է -3x -2, - 2 այստեղ y հատումը -2-ն է Ահա պետք է ուշադրի լինել, որ մինուս նշանը պատկանում է 2-ին, եւ մենք չենք կարող վերցնել պարզապես 2-ը։ Ահա -2-ը y հատումն է։ Եվ ինչ է դա նշանակում։ Ընդհանրապես y առանցքի հետ հատում նշանակում է, որ ֆունկցիան ընդունում է այդ արժեքը, երբ x-ը հավասար է 0-ի։ Այսինքն, եթե մենք պետք է իմանանք x առանցքի հետ հատման կետը, ապա x կոորդինատը հավասար կլինի 0-ի, իսկ y կոորդինատը հավասար կլինի -2-ի։ Ահա ունենք 0 -2, ահա 0 -2 կետը։ Ահա, այսպես։ Եկեք եւս մեկ քնթի լոծենք, եւ սա կլինի մեր տեսանյութի վերջին քնթիր։ Ահա։ Ուղի թեքությունը 5 է, իսկ y առանցքի հետ հատման կետը 0 4 կետն է։ Գրել ուղի հավասարումը։ Նորից, ուղի հավասարումը կգրենք հետեւյալ կերպ. y = mx գումարաց բ որտեղ m-ը թեկությունն է իսկ թեկությունը մեզ տրված է որ հավասար է 5-ի ահա m-ը հավասար է 5-ի իսկ b-ն էլ y հատումն է այսինքն y առանցքի հետ հատման կետի y կոորդինատը իսկ դա էլ 4-ն է ահա նշանակում է b-ն էլ հավասար կլինի 4-ի եւ այս թվյալներով մենք կարող ենք գրել արդեն y ուղի թեկությունը y-ը հավասար է 5x = 4 Ահա այսքանը Վերջացինք